Ոսկիա, ես ինչ-որ չեմ տեսնում։ Ինչու՞ չես տեսնում, հա։ Ֆրիկին, Միշես, Վիտուսին, Կորյոնին, նույնիսկ քորոցս գողի ոստիկանները չկան։ Դու ինձ կարող ես ասել ուր են անհետացել իրանք։ Մամ, դե իմ սիրտը սկսում է վատ բան ինձ հուշել։ Կարող է ինչ-որ վատ բան եղել։ Մամ, ինչի՞ մամ։ Մի բան պետք է եղած լինի, որ ես բոլորն ես ու են անհետացել։ Մամ, սպասի, գնամ հարցնեմ։